Լավ է, լավ, սպիտակը լավն է։ Եկեք համով կոֆե խմենք։ Այս իրիկվա հովի հետ, հովեսով։ Ախ, այս հովը իմ սրտից էր իսկական։ Իսկական։ Ան, քո միրգը վեր կա, ախպեր։ Բայց Գնա այս սենյակ։ տեքստը հին է։ Հին չի։ Հին է, հրավառ։ Ալեքս, Կեղծ թափու, տեքստ չէ։ է։ Ալեքս, նա։ Չէ, ինքը ուզում է զբաղվի։ Չէ, բերեմ Ուրիշ, չէ, չէ։ Ան, Գնում ես սենյակ։ գնա սենյակ։ Հա, բայց դուք գիտեք, որ ես հին տեքստ չեմ սիրում։ Ախ, վախ, ինքը սառնանի բաներ չի սիրում, տիկին Գոհար։ Բայց ես հին սառնանի բան չեմ սիրում։ Ես Ուզես տաս, օրինակ։ Բժշկուն կամ ընկեր Անին։ Բժշկուհուն կամ ընկեր Անին։ Հա, բայց պիտի կապես։ Էս ա կկապեմ։ Այ լույս, այ այս սիրուն ծաղիկները ում ենք նվիրում։ Առաջնահերթ մեր լավ ու բարի հետևորդներին։ Վայ, դանակը տարա։ Գնամ դանակը բերեմ։ Իրա ձեռին չի հա։ Համոզելու վրա է։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Օխ, ծոկեց, Ալեքս ջան, ծոկեց։ Ծոկեց, էն էլ ծոկեց։ Այս հենց բացեմ։ Դա ցելոֆանը քաշ։ Քաշ, քաշ։ Ահա։ Այ այս հոյի, այ այս սիրունության։ Այս սենց անենք։ Ընկեր Անին կամ նվիրեմ, կամ էլ բժշկուն, կամ էլ Չէ, ընկեր։ ընկեր Անին։ Ընկեր Անին կնվիրես, ախ։ Մի հատը դուր տանեմ նվիրեմ դու։ Չէ, մի հատ էլ չէ, փնջավ։ Ես այսքան բան ոնց եմ տանում։ Այո, իհարկե։ Տանեմ կամ Անին մեկը։ Հա, ինչ կասես Անին։ Ասեմ, սա ձեզ եմ նվիրում։ Հա։ Հա, դուր տանեմ։ Ա, բա որ ասում էի վեկած, չէ որ չէ, չէ որ չէ։ Ոնց չէ որ Նրա հա։ դες բաժանողներն ես Դա շատ սիրելի բաժանորդներ, ոնց եք, լավ եք, ես լավ եմ։ Մի նայեք։ Առավոտ բարի լուսից մամայիս ներվերը կերել եմ, ասա։ Չէ, մի նայեք։ Այս ֆիզիատուրա դուք էլ ձեր վայբերից պատվիրեք ձեր մարեկը։ Գա, չէ, ֆիզիատուրս մամ։ Անի ես սենց բռնի ցելոֆանը։ Սպասի, սպասի։ Սաներդ բեր մի հատ։ Սաներս ուր ա։ Դարագմա չգիտեիր, Ալեքս ջան։ Մեր առավոտը սենց ա սկսել։ Հա, սիրելի հետևորդներ ջան։ Արթնացել ենք ու այս պարոնին չեմ կարող համոզեմ, որ տղա ջան, որ գաս, հա, հմի չէ, հմի որ չէ, Ալեքս ջան։ Հիմա հզը զբաղված, այդ չի կարող։ Ուրիշ տան բան ասեմ։ Արի, Ալեքս։ Ահա, մի րոպե։ Այս սենց։ Լատեն ամ ձեռից սիրում ես։ Ես թե ոնց եմ այսքան տան, այսքան Ես ցելոֆանով կբռնեմ։ Ալեքս ջան։ Ես կբռնեմ էլի, կամ Ցելոֆանով կկապեմ, սենց։ Հա, կապի։ Այս սենց կանեմ։ Բայց դուր ես էլ սենց բռնեմ։ Ես սենց էլ տանում, լավ կերպ Բռնի։ Դե գնա։ Գնացի դերանի հիմա։ Սիրուն հապի։ Հմի։ Հա։ Հմի հետևենք, սիրելի հետևորդներ ջան։ Տենանք ոնց ա գնում էս պարոնը։ Ահա, դրսում այ սենց շոգ, առավոտ ժամը 10-ն ա, բայց արդեն տոթը տվել ա մի այլ կարգի։ Դե սենց թուփ ա սիրուն։ Ալեքս։ Սպասենք Ալեքսին։ Հա։ Դե շուշուտ գնա, ուշացար։ Շուշուտ գնա։ Ստեղ ես իմ կոֆեն էփել եմ, մի երկու կում խմել, Ալեքսն ընդեղ մեր լավ ու բարի հետևորդուհու հետ էր խոսում, պատկերացնում եք, զանգովորդ է գալիս ա ինձ, I love Ալեքսին, այ այդ ձևի հավեսին ու լավ շփում ունենք իրար հետ, ինքը պարապունք էր, մեկ է զանգ, մեկ է լավ վերցրել է, մեկ ա մամա, ասի լավ, դու քու հեռախոսը, մի խոսքով տարել ա նվիրել, դեռ չհարցրի էլ ինչ եղավ, ոնց եղավ, բայց իրանից գոհ եկել ա, առավոտը մի կերպ էի հանում, չէր ելնում, ժամը փոխեցինք, ես հետս տատին էլ էլի համոզում Ալեքս ջան վեր, Ալեքս ջան վեր, չէ, ասում ա թողեք քնեմ, ու սենց ասի էլի հետևորդներ միշտ վերջի օրերի, են որ ուսկի մենք ենք հոգնում ու ալարմ նույնը երեխեն ա, հետո ասենք էսքան սաղ օրը տրանսպորտի մեջ իմ հետ հաստեղ, հանդեղ, հանդեղ, մինչև հասնում ենք Պուլզմետ, գիտեք, մի ժամ տևում ա, այդքանն էլ հետ ենք գալիս, պլյուս դրան, եթե խանութ մտնել ա պետք լինում, էդ էլ գումարած։ Դրա համար այսօր արդեն երևաց, որ հոգնել ա, այսօր առավոտ էս հետիս տատին շատ լավ տատի ա, սիրելի հետևորդներ, երանի շատ տատիներ սենց լինեին, են որ ձեռք գցած իր ասում ա իմ երեխեն ա, տղու կողմ երեխա ա, էլի ինքը ոչ կարում ա քայլի, ոչ կարում ա խոսա, մի խոսքով։ Ցավալի դեպք ա, բայց ունեն են, ինչ ունեն, ու ասում ա ինչքան վերջ էլի ես կամ, ես կանեմ, ես էլ հավեսով լավ մարդ ա, շփվում եմ, բան այսօր ախպորս հետ խոսում եմ, ասում ա կոֆե դնեմ, ասում եմ չէ, ես կեփեմ, մեկ է տենամ մեծավարի հավեսով, սիրուն կոֆեն էփել, սեղանը դրել, կոֆե ենք խմել, ասում ա ես այդքան շատ չեմ սիրում, ասում եմ ես էլ մի հատ ձեր հետ, մի հատ էլ բաժանորդներիս հետ, ու վերջ, իմաստը որն ա շատ կոֆեի, են որ անիմաստ ա, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր դեռ առավոտի ժամը 8 անց էր, զգացի, որ այնքան շոգ ա, խմեցի ես իմ կոֆեն, էլ ասելու չի, ու մեկ էլ իրան եմ հարցնում, ասում եմ ձեր համար էլ ա տոթ, ասում ա հա, այսօր ուրիշ ա եղանակը, ինչ վատ ա, ասում ա եռնակ սկզբից իրար հետ լինենք, սենց գալիս ես ու մտածում հետդ ով կլինի, ինչ բնավորության տեր մարդ կլինի, իսկ սենց մի տան նման պատկերացնում եք երեկ սպասել ա ինձ այնքան, եկել ենք իրիկունը, ես իմ թե ժամը քանիսին կոֆե խմել, հավեսով նստել, վայելել մեր երեկոն, այդքան քայլելուց հետո, ուրեմն ծաղիկները գնել էի City-ից, City երբ որ մտանք Ալեքսիս քարտի հետ գործ կար անելու արեցինք, նայում որ մարդիկ սենց եռուզեռի մեջ են բան, նայեցի վայ վարդեր, տարբեր բոյի, տարբեր չափսի, ես վերցրի ամենաբոյովը։ Ու կար չէ սենց բան, որ ասում են, էս ինչը չի գնում, էս ինչ ապրանքը չի գնում Ռուսաստան, էժան ա, էս ա, էն ա, էն ա։ Միրգ բանջարեղենի մասին ա խոսքը, լոլիկը, հա, ոնց որ գինը գցել ա 150 դրամ ա, բայց օրինակ ելակը կամ մյուս մրգերը, նույն ինքը ծիրանը լավ, տեղը տեղին է, թանկ մնաց, չէժանացավ։ Իսկ այ ծաղիկների հարցը չես ասի, այն որ ես միշտ սիրել եմ էլի խոսքի բժշկուհուն, ուսուցչուհուն, սենց այդ լավ մարդկանց, մեզ կյանք տվող ու թևութիկունք ելնող մարդկանց միշտ սիրել եմ մեծ, լավ, ճոխ ծաղկեփունջ նվիրեմ։ Հիմի մի տեսակ ամաչելով եմ նվիրում, որովհետև ծաղիկը դառել ա, կոպիտ ասած, կոպեկներ։ Այդ փունջը, որ այսօր ես առել էի, Նախկինում դա կլիներ 10,000-ով ավել։ Իսկ այսօր երևակայ 10 անգամ ավել իջել է այդ գինը։ Ինձ նենց հետաքրքիր է մեր մոտ ինչ արժե։ Գրառումների բաժնում գրեք, տեսնեմ ձեր մոտ ինչ արժե։ Ընել 80 սանտիմետրանոց վարդերի 15 հատանոց փնջին ես տվել էի 1500 դրամ։ Դա ամոթ չի, դա այնպես չի, որ սուտ եմ ասում կամ, բայց երեկ Վարդուհու հետ որ Ռասիա քայլում ենք, ասինք դա հարցնենք, այ այնտեղ օրինակ թանկ էր, Ջումիլաների այդ բոյը 15 հատը, ասավ 10,000 դրամ, շատ զարմացա, բայց թե էդ էր, մարդու ուներ, մարդու վաճառքի գինը էդ էր, ուզում ես առ, չէ, դու գիտես։ Ինչևիցե, բոլորի առևտրին էլ բարի առևտուր լինի։ Ու հիմա սենց առավոտից վեր եմ կացել, մնացել է մարզանքը։ Սաղը բժշկի են գնում, սաղը էս, սաղը էն, սիրելի հետևորդներ, ոնց նայում ես աջից, ձախից, կողքից, հետևից, ոչ մի մարդ առողջ չկա, մեկը մի պրոբլեմ ունի, եթե մեկը իհարկե հերիք ա, քիչ ա, մեկը քիչ ա, սենց ասեմ։ Այ սենց բաներ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմի տատիկ եմ ասել, վերա կենում տեղը տեղին ճանգուր բան անելով, որ դուք նայեք ոնց ա ճանգուր բան անելով կերակրում ամեն աստծու առավոտ, իրիկու, կեսօր, շորերը փոխան։ Աղջիկ երեխայ ա, մազերը սիրուն սանրում, հուսիկներով, պրիչոսկեքով։ Որ նայում ես մարդու հավես ա գալիս, հետո որ հետ զրուցում եմ բան, ասում ա Բեկոնի հիմնադիրներից մեկն եմ եղել, Բեկոն ֆիրման 20 տարի ու ավել աշխատել ա, զուտ էս երեխի խաթր, իր այդ ձևի գործը թողել ա, դուրս եկել։ Այ թե ինչ բան ա կյանքը, սիրելի հետևորդներ, ինչ բան ա նվիրված մարդը, կապ չունի, տատիկ ես, մամա ես, պապա ես, հոպար ես, մարդը տեսակով նվիրված լինի, տարիքն էլ կապ չունի։ Մարդը էս տարիքում ասում ա, ես դեռ ուզում էի աշխատեմ, բայց իմ համար կարևոր է իմ երեխաները։ Ու այն որ ջանով, ղուրբանով շատ-շատ լավ կին ա ինքը։ Ինչևիցե, բայց ցավալի ա։ Հիմի այսօր իմ դրենաժի վերջին օրն ա, մի քիչ դրենաժի մասին պատմեմ։ Երեկ գրառումների բաժնում տեսա, որ Գրետան, ես չգիտեմ, տարիքով մեծ ա, որ տիկին Գրետա ասեմ, թե ուղղակի Գրետա ասեմ, ինքն էլ էր ինձանից շնորհակալություն հայտնում, որ կիսվել եմ իմ մտքերով, իմ առօրյով, կոպիտ ասած ցույց տվել Անի Աբովյանի տեղը, ասում ա, ինչ լավ վերաբերմունք ունի ու ինչ լավ սրտի տեր մարդ ա։ Ու նույնը, այ կհիշեք, որ ասում էի, տիկին Անահիտը դժգոհել ա, շատ դժգոհել ա, ես դա բարձրաձայնեցի, բժշկուհուն ասեցի։ Երեկ ինձ SMS գրեց, որ Անահիտ ջան, երկար մտածելուց հետո, երբ որ նայում եմ քու գոհունակ դեմքը բան, քեզ էլ շատ սիրում ու հարգում եմ, որոշեցի, ասում ա, նորից գնամ, հլա տեսնեմ, կարող ա ինչ-որ մի թյուրիմացություն, մի բան ա եղել, հուսամ ամեն ինչ հարթվելու ա, մարդը գոհ ա լինելու, որովհետև այո, ես հասկանում եմ, թոշակառու կինը իրա թոշակից կոպեկ-կոպեկ են կոմա դրել, որ հոգա իր առողջության հարցերը ու հաստատ այդտեղ մի թյուրիմացություն կա, թե չէ նենց չի, որ բոլորին էլ ինքը ջան ու ջիգարով մոտիկանում ա։ Հա, ես որպես բլոգեր, ասենք, որպես իրա հին հիվանդը 7 տարվա, մարդը ինձ նվեր արավ, ես չեմ էլ թաքցնում, ընդհանրապես կարայի չասեի էլ, բայց եթե արել ա, ոնց չասեմ, ես վաղուց իմ դրենաժը պրծած էի ելնելու, բայց ինքը պարտադրել ա, որ այ այսօր արդեն իսկ վերջացնում եմ։ Շնորհակալ եմ իրան։ Ուրեմն այն օրն էլ էլի դուրս էի գալիս, մի սիրուն, սիրուն աղջիկ, բարալիկ, մարալիկ, կազմվածքը եղնիկի կազմվածքով աղջիկ, Վիկա ջան, թե կլսես, պրիվետ։ Այն օրն իրանք Ռասիա ամել էին մեզ տեսել։ Ասում ա, ես ձեզ լսելով եմ եկել, ասում եմ, ինչ խնդիր ա, ասում ա, ես իմ սենց զարմացած նայում եմ ու ծիծաղում ա, ասում եմ, բախի ես գնում, ասում ա, ոտքերս շատ ցավում ա, ասում եմ, բա պատճառը նորից ա, ասում ես իմ նոր եմ եկել, ասում ա, ուղղակի որ դուք այդքան վստահ ու լավ եք ասում, Զուտ դրա համար։ Հիմի իմ մոտ վերջացել է, այսօր վերջի պրոցեդուրան ա, սիրելի հետևորդներ ջան։ Հավատացեք, ես այնքան թեթևություն եմ զգում, այնքան շատ, այնքան շատ, որ կոպիտ ասած ոնց որ մորդ փորից նոր ծնված լինես, այ այդ ձևի սենց թեթև, բա հլա պատկերացնում եմ մեր Ստեփանավանը մլնեմ, շոքից այսքան չնեղվեմ, որ ավելի ու ավելի ես ինձ լավ կզգամ, դե պարզ ա, որ մի քիչ էլ պետք ա գործերում ինձ խնայած լինեմ, ծանր նագռուցկա չլինի, շատ ոտքի վրա չկանգնեմ, բժշկուհին ինքն էլ ա շեշտում ու բանը մենակ պրոցեդուրա ընդունելը չի, բա հետևողական լինելը, ասում ա, իզուր չի, որ ասում են հետվիրահատական խնամք, դա շատ-շատ կարևոր ա, նույնն էլ է դա էլի, եթե կոնկրետ օրինակ ես տվյալ դեպքում մարդը եթե հիվանդ ա, արդեն պետք ա իր հանդեպ սենց մի քիչ ավելի ուշադիր լինի։ Հիմի նախկինում ես, ասենք, ասում էի, հա, դե ոչինչ, ջանդան, մի օր ծնվել ես, մի օր էլ կմեռնես, բայց կյանքը քաղցր բան ա, նամանավանդ, որ Ալեքսի պես հրաշամանուկ ունես, չէ՞ որ իրա հետ կապված շատ, շատ, ոնց ասեմ, էլի, նպատակներ ու երազանքներ ու անելիքներ կան, այդ ձև երեխուն էլ առողջ ա պետք, առողջ ծնող ա պետք, առողջ մամա ու պապա ա պետք։ Դրա համար ես սկսեցի ավելի սենց զգուշորեն իմ հանդեպ մի քիչ ավելի ուշադիր լինեմ, ավելի խնամքով ու հետևողական լինեմ, թող մի գործը մի քիչ քիչ անեմ, թող մի գործը ընդհանրապես չանեմ։ Ինձ մեկ-մեկ շատ գրում են, որ այդ խոտերը դու որ օրը 2-2 րոպեով քաշես կպոկվի, էս կլինի, էն կլինի, ինձ տենց ձեռք ա տալիս, սիրելի հետևորդներ ջան, կոպիտ չեմ ասում։ Ինձ դրա միջոցը գտել եմ, կանչում եմ, գալիս են, քաղում են, հնձում են, մաքրվում ա, ժամանակին այնքան եմ արել, այնքան շատ մեշոկները լցրել, բերել տվել հավերից, ճուտերից, իսկ հիմի չեմ անում տենց բան, այ որ Նիկան զանգեց ու հեչ չեմ մոռանա, ասավ տուն գամ տենամ, ոչ մի հատիկ հավ տանը չկա։ Շատ համոզեցի, խնդրեցի, լացեցի, ասավ չէ, այդ հավերի վերջը տաս։ Ու այդ ձևով տվեցինք հավերի վերջը։ Թե չէ նա մանավանդ սեփական տունն ու տանը մի բան չպահես, դա անհնար է, ճիշտ չի։ Բայց թե մեր դեպքում էլ էդ ա, երբ որ արդեն տանը կլնենք, մեր տանով կապրենք, այն վաղ գոնե 100 հատ չէ, կարող ա մի 20 հատ հավ էլի նորից սկսեմ պահել։ Իսկ հիմի որ համ պահես, համ էլ հերիք չի հարևանիդ խնդրես, ցու հավաքի, ջուրը դի, կերը լցրու, էդ լա ամառը, բա ձմեռը ավելի դժվար ա լինում։ Դրա Աստծուն փառք, հարևանուհիս էլ անտրտունջ անում էր, երբեք չեմ մոռանա, բայց այն որ վերացրինք։ Հիմի նույնը լիմֆոստազից հետո էսա բարով խերով հասնենք մեր տուն, տեսնենք մի քանի գործեր էլ ունենք անելու կադրից դուրս և կադրում, ու արդեն կհասկանամ էլի ինչ եմ անում, ոնց եմ անում, ինչ նպատակներ ու գործողություններ կան, ինչևիցե։ Տենանք ոնց ա ալնում, սիրելի հետևորդներ ջան։ Այնպես որ խորհուրդս ձեզ, այն իմ այս երակների պատմությունը ես ասել եմ, այ այսքան փոքր երակից ա սկսվել, որ ես սենց տանջվում ու տառապում եմ մինչև հիմի։ Ճիշտ է, անոթներս մաքուր ա, նայել ա բժշկուհին, խնդիր չկա, բայց երակների խաթր շատ-շատ եմ տուժվել ու ընդամենը այ սենց փոքր 2 սանտիմետր էլ չկար, դառավ մի հատ մեծ պատմություն։ Իսկ լիմֆոստազի համար ինքն ասում ա ունի նոր մեթոդ, որ հանում են ավելորդ այդ ճարպային հանգույցները, մաշկի հետ հաստացած հանգույցները, բայց մեղքս ինչ թաքցնեմ, ես վախենում եմ տենց այդ բաներից, մտածելով, որ բա որ հանես ու էլի դուրս գա, մանավանդ եթե քաշդ չի արդարացնում իրան։ Դրա համար լավ որ ճիշտ է իմ համար լիմֆոստազն ա, որ այսօր հասել ենք վերջին, վերջի պրոցեդուրան կլինի։ Ու մեկ էլ ուզում եմ նայեմ խանութում, հասկանամ, մի պուճուր, մի հաճելի, մի սիրուն մի բան փորձեմ, ընտրեմ էլի նվեր մեր բժշկուհուն, ճիշտ ա ինքը շատ, շատ ա խոսում, նախատում, ասում ա՝ ձեր երեխեքի լավ լինելը իմ համար ամենամեծ նվերն ա, այ դա արդեն ուրիշ ա էլի, բայց Ալեքսիս չեկավ, չէ, խաղում ա։ Այսինքն խոսում։ Խոսում ա դե։ Հա։ Տենց բաներ։ Վերջացրի։ Համարյա ուզեմ կվերջացնեմ, հա ցտենք։ Ուրեմն եկել ենք ավտոկայան։ Այս հենց փողոցը մաքուր պահում են։ Ինչ կա, ես էլ չգիտեմ։ Նայ։ Ինչ սենց։ Սպասում ենք 99։ Այ, էս լավ է։ Կարանք սրանով էլ գնանք։ Չէ, դրանով չենք գնա։ Դրանով կարանք։ Ինչ է սրանով։ Էն մե, արի։ Բայց մամա, ես զուգ ունենամ։ Շարժում։ Կարանք կարող գնացնել ասեմ։ Էդ կինն էր, թե մինն է ինձ հարցնում։ Հա? Գայանն է, հա? Պարզ ա։ Սէդի հետո այսինչ բուռն պրոցեդուր ունեցած։ Կապիկան մի հատ ովքեր հետ հանդիպեցի։ Ասեցի շատ։ Այ, վերջացրեցինք, ավարտեցինք։ Շնորհակալություն։ Մի քիչ կոպիտ ասեմ իմ փայով Պուլսմեդին։ Այ, շոկա։ Մնաց մամաս։ Մնաց մամասս։ Ալեքս ախպեր։ Կարող է այս սառը կոֆեներից խմենք, մեզ թույլ տանք։ Կարելի ախպեր։ Անհնար է։ Անհնար։ Ահա, Ալեքսի համբերության համար ժողովուրդ։ Իրան ես եմ հյուրասիրել։ Իրան ես։ Դե ինձ կոֆե եք նկարի։ Հա։ Հա։ Ասում ա, մամա վեր կաց, սենց սելֆի արատել ա։ Ողջ մամ։ Եթե իմ շատ սիրելի պարժանորներ, եթե դուք եք կոֆե խմում, ձեզ էլ անուշ լինի։ Խմի։ Ոչինչ որ։ Համով ա։ Լավն ա կրեմով։ Անուշն է։ Մերսի։ Դե մի հատ էլ նկարի։ Հերիք ա էլի։ Всё։ Սիրելի հետևորդներ, 24-ին էլ հրաժեշտ տվինք այսօրվա համար։ Մի հատ նայեք, թե ինչ սիրուն հետաքրքիր բույսեր են դուրս եկել։ Պահի տակարը սնգով հավեսս բերեց։ Կապույտները, նա։ Օй, շոկեր, միայն կարգի։ Տեսնում եք, ճռճռոցները Թվում է, թե անտառում ենք, բայց տեղ են, չէ, ասում, բախտ կեկել են, թան չէ, փրթած մաց են։ Խոտը լավ չորացել է, հելա նայեք արդեն։ Այսօր ամենաշոգ օրն էր մեր ստեղ եղած օրերից, անբացատրելի ձևով շոգ էր։ Ուրեմն գնացել ենք Վերնիսաժ, հետաքրքիր էր էլի, նվերի ցանկություն ունեի, բայց էլի հետևորդներ, ամեն բան չի, չէ, որ կարաս նվիրես, թե մի նվեր եմ անում։ Ես օրինակ ինչ որ մի բան եթե մեկին նվիրում եմ, ասում եմ, որ ինձ նվիրեն, իմ դուրը կգա։ Ու որը որ նայեցինք, լավ բաներ շատ կային, բայց կրկնակի թանկ էր։ Այստեղ են զույգերի մաման ասում է, օրինակ, այն բաժակները, թե տեսազանգով ցույց էի տալիս, այն թռչնատառերով բաժակ եւ այլը, տենց բաներ կար։ Ասում է, մեր մոտ, արևը տենում եք, ոնց է վառում կադրս։ Ասում է, մեր մոտ ավելի մատչելի է, էլի։ Ինչևիցե։ Դրսերում շատ եմ ելնում։ Մարդիկ ուզել էին, ասի ինչ անեմ։ Գնամ ցույց տամ։ Ու լավ վառվեցինք, շոգեցինք։ 5-ից հետո էինք։ Ուրեմն Վերնիսաժում ահավոր էր։ Ահավոր։ Համ Ալեքսս ա հոգնել, համ ես։ Հետիս տատին, որ իր թոռնուհուն պահում ա, առավոտն ասում ա, ինչ անենք, այսօր իրար հետ ենք հաց ուտելու։ Ասել եմ, հա, բայց չգիտեմ։ Ու եկա խանութ, այն ձեթի մեջ կտրտած ձկներից վերցրի։ Պայմանավորվել ենք, կարտոշկա խաշենք, տենց ուտենք։ Ես էլ ասի ձուկ բերեմ, հետո համով կուտենք։ Մի չգիտեմ, ուշացել եմ, թե վախտին եմ գնում, բայց թե ինչ անեմ, էդ ա։ Բայց լավ, տեղը տեղին քայլել եմ սոր Վերնիսաժից մինչև Սիթի։ Նախկին օրերս հիշել եմ, բայց տրենաժից հետո դա ինձ պետք չէր։ Այնքան նա որ քայլեցի։ Ու հիմա գնանք տենանք, ինչ ենք անում։ Ալեքսս էլ այդ արանքին լավ դմփաց։ Արի, արի տղա, արի։ Ու մի խոսքով էլի, օրը գլորում ենք, այսօրն էլ անցկացրինք, օրերն ենք հաշվում, որովհետև տուն ենք ուզում։ Այսպես։ Ամեն ձևի մարդեր կա, էլ սայլակով։ Էլ են, էլ են։ Ով է, ես իմ։ Չգիտեմ։ Այդքան բան։ Տես, բերանս կապան գնա։ Սայլակով մարդ եմ տենում։ Սենց բան կլինի։ Չեմ կարող հաշտվեմ հազարով չի։ հարմարվեմ։ Տենց բաներ։ Բան, ոտ ասելով, խոսելով համարյա թե բանք հասանք։ Բարձանամ։ Մի հատ առաջինը, որ սառը ջուր։ Ոյ, մամա ջան։ Ձենը դուրս չի գալի, ախպեր։ Շոքել ես, հոգնել ես, Չէ։ ծարավ ես, Չէ, հոգնել ես, չէ, կյանքս։ Չեմ կարող, չեմ Չէ։ Բոլա։ Հերիք ու բոլա։ Տենց բաներ։ Խոսքով։ Մակով։ Տենց բաներ։ Տղեն օգնականն ա։ Նստել տոպրակ, իմ հարե հասնա։ Ասում եմ, մամա, տուր օգնամ։ Որ Վարդեր նանիին տվիր, ինչ ասա։ Բա ինչ ասավ։ Հա։ Հա։ Յարի։ Էս կողմ արի։ Էս կողմ արի, այդ թթերից։ Ասում եմ, մամա, բժշկում արև չարանք։ Կառնենք դեռ վաղտից։ Դե մի կառնենք։ Մեր մեծ թթենի ա։ Մեծ, ուր ա հասնում, հա։ Այ, շոկ։ Մենք համարյա թե հասանք։ Դրա ոչ ոնց։ Անցնի։ Ոչինչ, մորքվացի, սա չնայած բարձրացա։ Լավ, զղկցրիր էլի։ Չէ, ինձ բարձրացա, Բալոթյան, չէ՞։ Մենը միամիտ ընկա։ Բալոթյան են, թե ուրիշ տեղ է։ Բալոթյան։ Գրադուսով գրում։ Ուրիշ է։ Բալոթյան, չէ՞։ Չէ, ոնց։ Հա, հա։ Ստիվա Բալոթյան չես տեսել։ Դե, թե ուզում ես, գնաս, կարաս, գնաս խաղաս։ Բայց դրա Բալոթյան, արա, սպասի։ Դե տոպրակները տուր ինձ։ Սպասի, դու գնալու ես, ես գնամ։ Հրա գնա, Պորտմանետ գցին եմ, չէ՞։ հրա գնա։ Այս պորտմանս կդնես իմ սունկի մեջ։ Հրա գնամ տնամ Բալոթյան, այ իրոք։ Էսա մի իրոք հրաս։ Ալեք։ Համբերի։ Էս, սպասի։ Ոչինչ, իմ ոտս կարևոր կանցնի, բայց Կեղտերի մեջ չմտնես։ Մարդ վախը մել ա, բաց թողական, իջման, իջոց, մոց։ Շուտ կգաս։ Դեռ չղրկաց հետ եմ կանչ։ Ոյ, կոնդիցիոներ։ Գնացինք։ Այս էլի հետևորդներ ջան, ուրեմն երեկոն եզրափակենք, սենց նստեցինք, աղջիկներով կոֆե մոֆե խմեցինք, շոքաշատ, տոթ, տոթա, երեխեքը երգեցին, Facebook-ում story եմ դրել, կտեսնեք։ Ու էտա, էս մի օրվան էլ հրաժեշտ տանք։ Այն ո՞վ ա։ Ստեղ եմ, Ալեքս ջան, արի։ Ու անցնենք գործերին։